Ա այն հանձնարարություններով, որոնք իրենք ստանձնել էին եւ տեղի ունեցավ բացառիկ մի հերախոսազրույց ուղակի առանց միջնորդների Հայաստանի արտգոսնախարարը զրուցեց, բանակցեց Ադրբեջանի արտգոսնախարարի հետ եւ ըստ էության դա նշանակում էր, որ կողմերը սկսել են իրականացնել այն հանձնարարականները, որոնք դեղ, որոնք ստացվել էին Բրյուսելում სა იярკი ծույცერ տալիս որ ბავაკანին բարդ პერიოდე մտնում երկիրը եւ ნიკოლ ფაშინიანის ելույթը ազգային ժողովում որի ընթացքում ինքը ըստეյության հայտարարեց որ միջազգային հանդրությունը պահանջում է որպեսի հայ հայկական амբիցիաների նշաձողը իջեցվի իջեցվի դա բնականաբար չէ կարող համապատասխան ռեակցիա չառաջացնել հայաստանյան քաղաքական դաշտում եւ շաագրգեր հանրային դաշտում առաջացնելով բավականին էմոցիոնալ դիսկուրսներ դիսկուրսներ բայց տեղի ունեցավ նաեւ երկրորդ հանդիպումը նիկոլ <Nikol> Փաշինյանը <-Pashinyan> պաշտոնական այցով այցելեց Մոսկվա, որը որը որ, որ, որ եւ ընդհանրապես հետաքրքրություն այդ այցի նկատմամբ այն էր, որ պետք էր հասկանալ, թե իվերջո բրյուսելյան այդ որոշակի շեղումները Նիկոլ Փաշինյանի կամ հայկական հայաստանյան իշխանությունների բրյուսելյան շեղումները դեպի արևմուտք ինչպես են անցալվում Ռուսաստանում և դե ֆակտո եւ դե յուրե, այսինքն դա կլինի փաստաթղթերի ստորագրման տեսքով թե այլ մի տեսքով։ ը մենք տեսանք, որ այդ աշտոնական այցը իհարկե Ռուսաստանը իսկ զբան է հրճակեց, որ դա առանձնակի նշանակության այց է, այս բնութագրեց որպես առանձնակի նշանակության այց։ Ա, Սա արդեն իսկ հետաքրական էր այս ֆոնի վրա, այս հայաստանի իշխանությունների պրոեվրոպական որոշակի շեղումների ցաղ գնալու է, եթե ասենք, հա, ապատկերավոր ասած ֆոնի վրա, եւ հասկանալ էր եւ կարել էր արդեն ընդհանրել, որ այդ, այդ այդից ռուսաստանը բացարիք այդ, այդ այդին բացարիք այդ, այդ այդ նշանակություն է տալիս ոչ միայն հայկական օրակարքի հայ-ադրբեջանական օրակարքի պրիզմայով այլ նաև իր սեփական հետաքրքրություններից ելնելով այստեղ հասկանալ էր որ առանձնակի նշանակություն տրվում էր այս այցին որ ռուսաստանի համար որովհետև ռուսաստանը ըստ էության աշխարհին ազդարարում էր որ այն բլոկադան որը կա քաղաքական, տնտեսական, ֆինանսական եւ այլն եւ այլն այնուամենայնիվ որոշ տեղերում ճեղքեր է տալիս և խոսել լիակատար բլոկադայի մասին չի կարելի, բայց նաև Ռուսաստանը արդեն ականհայտ էր, որ ինչ որ մեսիջներ պետք է հաղորդի Նիկոլ Փաշինյանի նշած միջազգային հանդրությունը, որ Ռուսաստանը նույնիսկ այս պայմաններում, երբ զբաղված է բավականին լուրջ լրջագույն երիքնտրով ուկրաինական ռազմաճակատով եւ դրանից բխող ըմ ընտեսավ ընտեսական եւ այլ եւ հետ évանկների հետևանքնե, հետ évանկների շրջանցելով փորձում է շրջանցել ռուսաստանը պետք է ցույց տար որ այնուամենայնիվ ռուսաստանը դեռevս կարողանում է մի քանի այսպես ասենք շախմատային տախտակների վրա խաղալ այսինքն աչքաթող չի անում նաev այն խնդիրները որոնց գույություն ունեն ուկրաինական թեմատիկայից դուրս Եվ այս առումով այն հայտարարությունը, որը որ ընդունվեց Ռուսաստանի եւ Հայաստանի ղեկավարների կողմից, դա ինչ որտեղ փորձ էր ար, արվ, արվել բալանսավորել հայկական եւ ռուսական Ռուսաստանյան հետակերպությունները։ Իհարկե, ես չեի ասի, որ դա դա բալանսավորված էր, այլ ասինքան հավասար հավասարազոր էին նշանակության առումով եւ ը զդեցության առումով, բայց այնու ամենայնին Ռուսաստանը ըստեղյալ կարողացավ այդ փաստաթղթում ունենալ առնվազն 2-3 թեմա, որոնք Ռուսաստանի համար ģեր կարևոր են եւ ģեր զգայուն են հենց այս հենց այս փուլում։